Նոր բարձունքներ, նոր հնարավորություններ, սպորտի սուպերհերոսներ։ Vivaro Pinnacle. Պրոֆեսիոնալ բեմում ելույթները սկսել եմ կարելի ասել 13 տարեկանից։ Այն ժամանակ մանկական ֆիլհարմոնիա տենց նվագախումբ կար։ Ղեկավարը մեր սիրելի երջանկահիշատակ Հրաչյա Մուրադյանն էր, Քամանչահար Օրթախը։ Ու այդ խմբում բոլորը լաուրեատ, մրցանակակիր երեխեք էին, ընտրված երեխեք էին։ Ես էլ այդ տարի դպրոցական այդ մրցույթի ժամանակ ոսկի մեդալ ստացա, շվի էի նվագում այդ ժամանակ ու ինձ ընդգրկեցին այդ նվագախմբի կազմ ու մենք անընդհատ Հայաստանի տարբեր շրջաններով շրջագայում էինք, համերգներ էինք ունենում, մեծ հանդիսատես ունեինք ու այդ նվագախմբի մեծ մասը այսօր պրոֆեսիոնալ երաժիշտներ են դարձել ու ճանաչված երաժիշտներ են։ Հիմա անուններ չասեմ, որ ոմանց անունը կարող եմ մոռանամ, բայց մեծ մասը դարձան հետագայում երաժիշտներ, այսինքն ինքը հենց այդ տարիներից, մանկական տարիներից մեզ արդեն տրամադրում էր, որ մենք մուտք գործենք դեպի պրոֆեսիոնալ բեմ։ Գիտեք, մրցանակներ կամ մրցույթները ինձ համար այդքան հաջողություն չեն, ինչքան որ մի նոր ինչ-որ երաժշտական նախագծի մեջ մասնակցություն եմ ունենում, այդ ինձ համար ավելի մեծ հաջողություն է, լավ երաժիշտների հետ ելույթ ունենալը, լավ նախագծերում հանդես գալը, այդ ինձ համար ավելի մեծ հաջողություն է, քան որևէ մրցանակ, իհարկե մրցանակներն էլ իրենց դերն ունեն, շատ կարևորում եմ, երևի թե ամենա բանով, ստատուսով բարձր մրցանակը երևի Edison Award-ն էր, որ 2012 թվականին շահեցինք Գուրջև անսամբլի հետ համագործակցությամբ, դա երևի թե ամենաբարձր իր աստիճանով, կարգավիճակով ամենաբարձր մրցանակն էր, այսինքն ինքը համեմատվում է Grammy-ի հետ, Եվրոպայում Edison Award-ն է եւ Ամերիկայում Grammy-ն է, եւ Գուրջև անսամբլով, որի հետ համագործակցում եմ 2008 թվականից, հենց ստեղծման օրվանից, 2012-ին մեր առաջին ձայնագրությունը ECM Records-ի թողարկած Գուրջևի երաժշտությունը հաղթեց այդ նոմինացիան եւ Edison Award ունեցանք, մենք էլ ունեցանք Edison Award։ Իհարկե շատ կարևորում եմ մանկավարժության, չնայած որ շատ իմ ընկերներ ասում են, որ մանկավարժությունը միգուցե ավելի հասուն տարիքից կարելի է սկսել, քանի որ այս տարիքի ժամանակը մի քիչ ափսոս է, պետք է դնես քո ստեղծագործական ուղին հարթելու եւ շարունակելու համար, բայց ես սիրում եմ մանկավարժությունը, սիրում եմ երիտասարդների հետ շփվել, ես սովորում եմ իրենցից, շատ բաներ սովորում եմ, որովհետեւ շատերի մեջ իրենց հատկություններ կան, թե մարդկային, թե երաժշտական բնավորության իրենց գծեր կան, որ այդ ամեն ինչը ուղղակի պետքա վերցնել նաեւ աշակերտներից, իհարկե մաքսիմում փորձում եմ իմ ունեցած գիտելիքները եւ ինֆորմացիան փոխանցել նրանց։ Ինձ հաճելի է մանկավարժությունը ու պետք է նշեմ, որ մենք շատ լավ սերունդ ունենք, շատ լավ երիտասարդներ, պատանիներ, էլի անուններ չտամ, որ մեկը մյուսից չնեղանա, բայց շատ լավ երեխեք ունենք։ Չգիտեմ ինչքանով են իրանք ուզում նմանվեն ինձ, բայց ես ուղղակի փորձում եմ իրենց հետ ընկերություն անել։ Ինձ թվում է այդ ամենակարևոր բանն է։ Եվ դուդուկն էլ իր գործունեությունն է ունենում, ազդեցությունն է ունենում իրենց դաստիարակության վրա եւ երբեք ոչ մեկ չափը սահմանը չի անցնում ու ես ուղղակի ընկերություն եմ անում իրենց հետ։ Այսօրվա երիտասարդները այնքան տարբեր երաժշտության մեջ են օգտագործում դուդուկը ու բավականին ճաշակով եւ բավականին հաջողված նախագծերի մեջ, որ դժվար թե սենց ինչ-որ կոնկրետացում կարելի է մտցնել էլի, որ այ սենց
հատկանիշներ ունեցող մարդիկ պարտադիր դառնում են դուդուկահար կամ դուդուկահարը պետք է ունենա այս հատկանիշները։ Բնականաբար կան դուդուկահարների մեջ անկախ իրանց նվագած ժանրից կան sense ինչ-որ հատկություններ, որ թե կոնսերվատորիայի ուսանողների մեջ, թե երաժշտական դպրոցների եւ թե քոլեջների ուսանողների մեջ այս դուդուկահարները մի տեսակ տարբերվում են։ Կամ միգուցե ես եմ զգում, որ ինքը դուդուկահար է։ Էլ եմ ասում, այսօր այնքան տարբեր են դարձել, այսինքն սերունդը այնքան լավ առումով, այնքան փոխվել է, որ կոնկրետ ինչ-որ հատկանիշներ չկա։ Օրինակ մեր ժամանակ, երբ որ ես ուսանող էի, դուդուկահարները երբեք տենց ջինսեր չէին հագնում, դուդուկահարները երբեք երկար մազեր չէին ունենում, բայց ես միշտ երկար մազերով եմ եղել, միշտ ջինսերով եմ եղել, չգիտեմ։ Բայց ամեն բոլոր դուդուկահարների հետ ընկերություն եմ արել։ Հիմա այդ ամեն ինչը այդքան տենց ֆիքսված չի, արդեն փոխվել է շատ, ամեն ինչն է փոխվել։ Ժամանակներն են փոխվել։ Ճիշտ է, այսօր ոչ ցանկալի տեղերում օգտագործվում է դուդուկը, բայց իմ կարծիքով իր արժեքը այնքան բարձր է, որ ինքը մեկը այդ կողքի այդ փշրանքները, որ մեկ-մեկ որ լինում են, այդ չի կարող ազդի իր դասականության վրա եւ ինքը երկար կյանք կունենա, քանի որ նախ առաջինը մեր դպրոցը լավագույնն է աշխարհում, վստահաբար եմ ասում, որ լավագույնն է մեր վարպետների շնորհիվ։ Այդ դպրոցը, որ հիմնել են Լևոն Մադոյանը, Վաչե Հովսեփյանը, Մարգար Մարգարյանը եւ այսօր արդեն Ջիվան Գասպարյանը, Գևորգ Դաբաղյանը, Արմեն Գրիգորյանը, այդ դպրոցը, որ իրանք հիմնել են, այդ այնքան հիմքերը, սյուները այնքան ամուր են, որ ինքը երբեք չի կարա սասանվի ու երբեք ոչ մի բան, ոչ մի, չգիտեմ, ժամանակակից երաժշտություն կամ ոչ ժամանակակից երաժշտություն չի կարող ուղղակի խալխլել։ Միգուցե գան անցնեն ինչ-որ անձրևների նման կամ գետերի նման գան անցնեն, բայց այդ եզերական այդ օվկիանոսը, այդ մեր հարուստ այդ դպրոցը ինքը միշտ կայուն կմնա այս թվում։ Ինձ թվում է ցանկացած դուդուկահար, անկախ նրանից, որ ինքը ինչ ժանրի եւ ինչ ոճի մեջ է օգտագործում դուդուկը, ինքը պարտադիր պետք է մեր դասական ժողովրդական մեղեդիները, որ հայոց լեզվի պես, հա, մայրենի լեզվի պես ինքը պետք է կարողանա տիրապետել այդ մեղեդիները։ Այդ Սևմութ ամպեր, Մաչկալես, Սիրեցի արհեստարան, Հովերն ընկան։ Մի խոսքով այդ դասական, այդ դուդուկի այդ դասական ստեղծագործությունները, մեղեդիները պետքա պարտադիր իմանա ու պարտադիր պետքա բարձրագույն մակարդակով կարողանա ներկայացնել, որ հետո արդեն ներկայանա ուրիշ ժանրերում, ուրիշ կազմերի հետ, որպեսզի հենց այդ դասականությունը հենց դրա մեջ է, այդ հիմքի մեջ է, այդ հայկականությունը հենց դրա մեջ է, իմ կարծիքով, որ մեր հայկական մեղեդիները, մեր Իսահակյանի գրված բառերով, Շիրազի գրված բառերով, որ այդ բառերը այդ երաժշտության մեջ առանց խոսքի մենք կարողանանք արտահայտել, ըստ ում այնց այդ կպահպանի այդ ամեն ինչ այդ հայկականությունը։ Դուդուկի մրցույթ փառատոնի անցկացման գաղափարը իրականում շատ վաղուց կար գլխիս մեջ, բայց շատ ավելի ոնց որ շտապեցի իրականացնել այս ամեն ինչը այն ժամանակ, երբ որ տեսա, որ այս մեր չարաբաստիկ պատերազմից հետո ինչ որ մեկը այնց Շուշիի վանքում այնց դուդուկ էր նվագում, հատուկ դուդուկ էր նվագում։ Ողջ աշխարհը գիտի, որ դուդուկը հայկական ժողովրդական նվագարան է եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն նույնիսկ ընդունել է այդ ամեն ինչը, ու իրանք հատուկ հենց մեր ուզեցան հենց մեր համ հոգևոր արժեքին, համ մշակութային արժեքին սենց միանգամից պատերազմից հետո սենց փորձեցին կպնել, բայց ես կարծում եմ, որ եթե մենք ունենանք մեծ թվով մասնակիցներ, մեծ թվով ելույթներ, իրենք ուղղակի կհասկանան, որ եւս մեկ անգամ կհասկանան, քանի որ բազմիցս են հասկացել, որ այս նվագարանը հետ ուղղակի իրան գործ չունեն, այս իրանցը չի, այս մերն է, այս մեր հոգու ձայնն է, այս մենք ամենալավն ենք դուդուկը նվագում։ Այս մրցույթը ամբողջությամբ նկարահանվելու է եւ այդ կատարումները տեղադրվելու են համացանցում եւ եթե ենթադրենք մենք ունենանք 100 մասնակից, այդ 100 մասնակիցը առաջին փուլին երկու ստեղծագործություն պետք է նվագի, արդեն դարձավ 200 ստեղծագործություն, այդ արդեն մեծ բանակի ոնց որ մեծ հաղթական արշավ ալինելու ու իրանք ուղղակի չեն կարող այդքան այդ ամեն ինչի դեմ դիմագրավել, էլի այսպես ասած։
Մրցույթին կարող են մասնակցել Հայաստանում բնակվող եւ արտերկրում բնակվող բոլոր հայ դուդուկահարները մինչեւ 22 տարեկան, իսկ օտարազգի դուդուկահարների համար տարիքային սահմանափակում չկա։ Քանի որ օտարազգիների մեջ մեծ մասամբ դուդուկ նվագում են այն երաժիշտները, ովքեր որ արդեն ինչ-որ մի գործիքի տիրապետեր են եւ հետո ծանոթանալով դուդուկին կամ լսելով ինչ-որ միտեղ փորձում են իրենք էլ նվագեն եւ բավականին պետք է ասեմ, որ մեծ թվով դուդուկահարներ կան Եվրոպայում, Ամերիկայում, շատ լավ ընկերներ ունեմ, որ այնտեղ դասավանդում են, դպրոցներ ունեն, ես ինքս ունեմ բազմաթիվ ուսանողներ Եվրոպայում, տարբեր ուսումնական հաստատություններից, իսկ Հայաստանում նպատակը այնա, որ մինչև 22 տարեկան երիտասարդ եւ պատանի դուդուկահարների մեջ գտնենք նոր անուններ, հա, եւ փորձենք նրանց ինչ-որ մի ձևով սենց օգտակար լինել, այսինքն մենակ սենց դիպլոմ չենք տալու ու չենք ասելու, որ ապրես Բալիկ ջան, որ շատ լավ ես նվագում, դու առաջին մրցանակակիր ես, այլ որոշել ենք առաջին մրցանակակիրի համար օրինակ ձայնագրություններ անել, մեկ ամբողջ ալբոմ ձայնագրենք հենց առաջին մրցանակակիրին, երկրորդ մրցանակակիրի համար մի 5 ստեղծագործություն, իսկ երրորդը արդեն 3 ստեղծագործություն։ Այսինքն փորձում ենք մի ինչ-որ մնայուն բան այդ երեխեքի համար ստեղծել, որ վաղը այդ երեխան այցեքարտ ունել, հա, հաղթեց մրցույթը եւ ունեցավ իր CD-ն եւ ինքը արդեն այցեքարտ ունի։ Եվ պլյուս դրան, որ բոլոր համարները, բոլոր ելույթները ձայնագրվելու են, տեսագրվելու են պրոֆեսիոնալ միկրոֆոններով եւ տեսագրիչներով եւ արդեն իրենք ունենալու են պրոֆեսիոնալ որակի տեսագրություններ, համերգային տեսագրություններ եւ դա էլ արդեն իրենց համար էլի այցեքարտ կլինի, ինչ որ միտեղ ներկայացնելու համար կկարողանան այդ վիդեո մատերիալները օգտագործել։ Մրցույթ փառատոնը կազմակերպում եմ ես մենակով, բայց բոլոր դուդուկահարները, բոլոր անվանի դուդուկահարները սենց ամբողջությամբ նվիրված են այս գործին, կցված են այս գործին, պետք է պարտադիր նշեմ, որ մրցույթի պատվավոր հյուրը մեր ժողովրդական արտիստ Գևորգ Դաբաղյանն է, հանրաճանաչ դուդուկահար, իմ վարպետը, եւ լինելու է ժյուրիի մեջ Կամո Սեյրանյանը, լինելու է Վահան Հարությունյան, Արմեն Գրիգորյան, բոլոր անվանի դուդուկահարները մի խոսքով լինելու են։ Քանի որ ես հուսով եմ, որ շատ մասնակիցներ կունենանք, մրցույթը մի օր կամ 3 օր չի տևելու, այսինքն եթե 3 փուլ է, կարծում եմ, որ ամեն մի փուլը մի 3 օր, 4 օր կտևի ու այդ տարբեր օրերի տարբեր ժյուրի կազմ է լինելու, որպեսզի համ հետաքրքրություն լինի, համ էլ հետաքրքիր լինի, էլի։ Հայտերը կարելի է մինչև մարտի 15-ը ներկայացնել, բայց ես խնդրում եմ, որ մի քիչ արագ անեն այդ ամեն ինչի համար, որովհետև պետք է ցուցակագրենք կատարողներին, որպեսզի նրանց օրերը, ժամերը, տարիքային խմբերի չխառնվեն եւ ինչքան շուտ իմանանք, թե ովքեր, քանի հոգի, ինչքան մասնակից ունենք, այդքան մեր համար ավելի հեշտ կլինի այդ կազմակերպչական հարցերը զուտ կարգավորելու համար։ Ուրեմն մրցույթը կանալու է 3 փուլով, ինչպես արդեն նշեցի, եւ փորձել ենք բոլոր փուլերի մեջ ներգրավել մեր հայկական երաժշտության բոլոր ժանրերը։ Առաջին փուլում պետք է հնչի ժողովրդական մեղեդի, սերմութ ամպեր, հովերննկան, ժողովրդական երգի մեղեդի կամ ուղղակի ժողովրդական մեղեդի եւ ինչ-որ մի պարեղանակ, միջին ռիթմով թեթև պարեղանակ, ոչ շատ արագ։ Երկրորդ փուլում արդեն պետք է նվագեն հոգեվոր երաժշտություն կամ կոմիտասի երաժշտություն եւ որևէ աշխուղական երաժշտություն, աշխուղական երգի երաժշտություն։ Իսկ երրորդ փուլում արդեն մեկ իմպրովիզացիոն արագ տեխնիկական բարեղանակ եւ պարտադիր մեջը պետք է իմպրովիզացիոն հատված լինի, այսպես ասած, մեր սուզմայի կտոր լինի կամ սկզբում կարա լինի եւ մի ստեղծագործություն ուղղակի մասնակցի ցանկությամբ։ Այնպես որ փորձել ենք բոլոր դուդուկի համար բոլոր հասանելի ոճային եւ ժանրային հատկությունները նշել եւ պարտադիր պետք է կատարեն այդ ամեն ինչը։ Մրցույթը տեղի ունենալու ապրիլի 5-ից մայիսի 5-ը տարբեր օրերի, այդ արդեն հայտերը լրացնելուց հետո, երբ որ հեռախոսի համարները կթողնեն, մենք հետ կզանգենք եւ կտեղեկացնենք իրենց օրը ժամը։ Ցանկությունս այն է, որ դուդուկի տոն լինի Երևանում եւ ցանկությունս այն է, որ այդ երեխաները
որքան էլ որ մրցույթը առանձին սրահում է լինելու, այդքան իրար չեն կարողանալու միանգամից լսեն, բայց թեկուզ այդ դրսում շփվելը, իրար հետ այդ մտերմություն անելը, մեկը մյուսից մի կտոր լսել, գողանալը, ինչու՞ չէ, այդ շփումը, այդ հարաբերությունը լինի, որովհետև մանավանդ այս վերջին տարին շատ մարդկանց հենց հեռացրեց իրարից ու մանավանդ այս վերջին քանի ամիսները մեզ ընդհանրապես հենց լրիվ հոգեպես եւ ամեն ձև կոտրեցին։ Ես ուղղակի ուզում եմ մի քիչ հենց զարթոնք ապրի մեր դուդուկի մշակույթային այդ աժոտաժ լինի ու ինձ թվում է որ մեր երիտասարդները կիրականացնեն այդ ամեն ինչը։ Ու կապված արդեն այս կովիդի, այս սահմանափակումների հետ պլանավորում ենք նաև վերջում հաղթող մասնակիցների եւ ավելի աչքին կնող դուդուկաների հետ մի հատ շատ սիրուն համեր կազմակերպենք, բայց այդ չեմ խոստանում, որովհետեւ այդ ամեն ինչը կապված է այս սահմանափակումների հետ, բայց վստահաբար պետք է ասեմ, որ եթե բարենպաստ պայմաններ ստեղծվեցին, ուրեմն միանշանակ մի հատ շատ լավ համեր կանենք ու այդ ժամանակ արդեն լեփլեցուն դահլիճով։ Ես ինքս եմ դուդուկը հետո ընտրել, բավականին մեծ տարիքում, արդեն 16 տարեկանում նոր ընտրեցի դուդուկը ու իմ առաջին ուսուցիչը Արմեն Գրիգորյանն է, որին շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, որ ինձ այդ ամեն ինչը սովորացրեց, այդ սերը ինքը մտցրեց իմ մեջ, դուդուկի այդ սերը, որ ես ունեմ դուդուկի հանդեպ, հա, ինքը մտցրեց։ Չնայած որ հորեղբայր էլ ունեմ Բենիկ Իգնատյանը, իմ ամենասիրելի դուդուկահարներից մեկն է։ Միշտ այն որ փոքր էի, հենց շվի էի նվագում, ասում էին, այ որ մեծանաս, որ օրը մեծանաս, Բենիկի պես նվագես, այդ ժամանակ նոր կասենք բան, բայց ես երբեք հույս չունեի, որ ես մի օր Բենիկի պես կնվագեմ, դե իհարկե նես չի որ այսօր Բենիկի պես նվագում եմ, բայց ամեն դեպքում իմ սիրելի դուդուկահարներից մեկն է Բենիկ Իգնատյանը, այսօր Ամերիկայում է ապրում, երբ որ գնում եմ հանդիպում ենք կամ մեկ-մեկ խոսում ենք հեռախոսով։ Մի խոսքով այդ ընտրությունը իմն է եղել, ես եմ ընտրել դուդուկ։ Շվին շատ եմ սիրել, շվին շատ ազնիվ, ինքը շատ հայկական, տենց մաքուր արվի ջրի պես երաժշտություն է ինքը հնչեցնում, բայց դուդուկը հետո արդեն մի քիչ չգիտեմ, թե տարիքից ելնելով, թե ավելի խորանալով երաժշտության մեջ երևի պահանջներս մեծացան երաժշտության նկատմամբ ու ես որոշեցի դուդուկ նվագել։ Դե հիմա բոլոր փայտյա փողային ժողովրդական նվագարարներին տիրապետում եմ, բայց դուդուկը այն որ իմ հիմնական մասնագիտությունն է, էլի։ Վիվարոյի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ 15-5 միլիոն, 20-2.5 միլիոն, 75-1 միլիոն եւ ավելին։ Ու իհարկե, շատ կոիններ, բոնուսներ, իսկ փոխարին մանկետում տուն մեքենա ու ինչ ուզես։ Հաջողակիր ամեն օր անվճար ու շահիր Վիվարո։